Ամփոփիչ թողարկմամբ իրական լուրերը շարունակում է իր աշխատանքը Նոր Հայաստան հեռուստաընկերության եթերում, տաղավարում Սիրակ Օհանյանն է, բարի ուշ երեկո։ Հայոց բանակն այսօր 29 տարեկան է, հունվարի 28-ը Հայաստանի Հանրապետության զինված ուժերի կազմավորման օրն է, և եթերային կանոնակարգից շեղվելով այսօր պատվով կրելու եմ զինվորական համազգեստ ի նշան հայկական բանակի կազմավորման 29-րդ տարեդարձի։ 2020 թվականի սեպտեմբերի 27-ին թուրք-ադրբեջանական ու վարձկան ահաբեկիչների մասնակցությամբ սանձազերծված պատերազմը հայ ազգի համար ծանր էր։ Այս տարի բանակի օրը հունվարի 28-ը նշվում է առանց տոնական միջոցառումների։ Վաղ առավոտյան եռաբլուր զինվորական պանթեոնում վարչապետ Նիկոլ Փաշինյանը, ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանը, պաշտպանության նախարար Վաղար Շաքարությունյանը և այլ պաշտոնյաներ հարգանքի տուրք են մատուցել պատերազմում զոհվածների հիշատակին։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը բանակի օրվա Հայաստանի Հանրապետության զինված ուժերի կազմավորման 29-րդ տարեդարձի կապակցությամբ այցելել է Պաշտպանության նախարարություն, որտեղ հանդիպել է զինված ուժերի բարձրագույն սպայակազմին։ Հանդիպման մասնակիցները նախ մեկ րոպե լռությամբ հարգանքի տուրք են մատուցել բոլոր այն զինծառայողների, կամավորների, ազատամարտիկների հիշատակին, որոնք իրենց կյանքն են զոհաբերել հանուն հայրենիքի։ Այնուհետև վարչապետ Փաշինյանը հանդես է եկել շնորհավորական խոսքով։ Հայոց բանակը և Հայաստանի Հանրապետությունը, Արցախը, հայ ժողովուրդը բավականին ծանր և դաժան փորձության միջով են անցել և անցնում կապված 44-օրյա պատերազմի հետ, և ես ուզում եմ ընդգծել, որ իհարկե այս դառնության միջավայրում մենք չպետք է մոռանանք այն անօրինակ սխրանքները, հերոսությունները, որ հանուն հայրենիքի պաշտպանության 44-օրյա պատերազմի ընթացքում իրականացրել են մեր բազմաթիվ զինվորներ, սպաներ, գեներալներ, կամավորներ հանուն հայրենիքի պաշտպանության։ Իհարկե, մենք այսօր պիտի կարողանանք ըստ արժանվույն գնահատել այն զոհողությունները, որ մեր զինվորները, մեր սպաները, մեր գեներալները, կամավորները ցուցաբերել են այս պատերազմի ընթացքում, և մենք պետք է կարողանանք նայել ապագային, և մենք պետք է կարողանանք ապագային նայել լավատեսորեն, և այսօր իհարկե նաև մենք պետք է կարողանանք ինքներս մեզ հարց տալ, թե ինչը այնպես չենք արել այս ընթացքում, որպեսզի մեր երկրի և մեր բանակի դիմակայությունը ավելի բարձր մակարդակի լիներ։ Եվ սրանք հարցեր են, որոնց պատասխանը իհարկե մենք պետք է ստանանք, այս հարցերին պետք է առերեսվենք, և սա մեր առաջիկա ամենակարևոր անելիքն է։ Ես համոզված եմ, որ մենք կունենանք մեր խնդիրների լուծումը, և մենք կունենանք այն իրավիճակը, որի մասին երազել ենք և երազում ենք, և մենք անպայմանորեն կհասնենք մեր խնդրի լուծմանը, այն է Հայաստանի և Արցախի ժողովուրդների անվտանգության ապահովմանը, և սա մեր առաջնային խնդիրն է եղել երեկ, սա մեր առաջնային խնդիրն է այսօր։ Շնորհակալ եմ։
Ռուսական կողմի միջնորդությամբ, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության ջանքերի արդյունքում հայրենիք են վերադառնում 5 գերիներ։ Այսօր նաև գերության մեջ գտնվող մեր 62 զինծառայողներ հեռախոսակապով զրուցել են իրենց հարազատների հետ։ Այս մասին Facebook-յան իր էջում տեղեկացրել է փոխվարչապետ Տիգրան Ավինյանը։ Բանակի օրն այս տարի առանձնահատուկ խորհուրդ ունի, այն նշում ենք մեր երկրի ու ազգի համար արտակարգ պայմաններում, հետպատերազմական բարդ իրավիճակ, բազմաբնույթ ճգնաժամ, ծանրագույն կորուստներ։ Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը բանակի օրվա առթիվ ուղերձ է հղել, որտեղ մասնավորապես ասվում է. Սիրելի հայրենակիցներ, բանակի օրն այս տարի առանձնահատուկ խորհուրդ ունի։ Այն նշում ենք մեր երկրի ու ազգի համար արտակարգ պայմաններում, հետպատերազմյան բարդ իրավիճակ, բազմաբնույթ ճգնաժամ, ծանրագույն կորուստներ։ Եվս մեկ անգամ գլուխ եմ խոնարհում հայրենիքի պաշտպանության եւ ազատության համար զոհված մեր բոլոր նահատակների միշտ կենթանի հիշատակի առաջ։ Ապաքինում եմ մաղթում մեր բոլոր վիրավոր հերոսներին։ Զորակցությունս եմ հայտնում բոլոր այն ընտանիքներին, որոնք զոր ու գիշեր սպասում են գերության կամ անհայտության մեջ գտնվող իրենց զավակներին ու հարազատներին։ Այսօր առավել քան երբևէ մեր միտքն ու գործը պետք է ծառայեցնենք նախ եւ առաջ մեր բանակի հզորացմանը, լինենք մեր բանակի կողքին։ Անհրաժեշտ են ծրագրային եւ հայեցակարգային մոտեցումներ, արմատական քայլեր, վերակազմավորումից մինչեւ վերազինում, հաշվի առնելով ժամանակակից ռազմարվեստի եւ տեխնոլոգիաների զարգացման, ինչպես նաեւ աշխարհաքաղաքական միտումները։ Սակայն անգամ ամենաժամանակակից զենքը չի կարող հանգեցնել ցանկալի արդյունքի, եթե խիզախություն չունենանք ընդունել կատարված սխալներն ու պատրաստ լինել հիմնարար փոփոխությունների, եթե չվերականգնենք սպայի պատիվը, հարգանքը զինվորական ծառայության հանդեպ, եթե չունենանք ծրագիր եւ այն իրականացնելու կամք, եթե արտաքին թշնամուն թողած չդադարենք թշնամի փնտրել միմյանց մեջ, եթե համերաշխ ու համախմբված չլինենք որպես պետություն եւ հասարակություն, որպես մեկ ազգ Հայաստանում, Արցախում եւ Սփյուռքում։ Մենք պարտք ունենք մեր հերոս նահատակների առաջ։ Մեր բանակը, ինչպես մեր պետությունն ու ողջ ազգը, անցնում է փորձությունների միջով, բայց մենք մեկ անգամ չէ, որ փորձությունը կարողացել ենք վերածել հաղթանակի, եւ դա առաջին հերթին շնորհիվ մեր բանակի։ Կեցցե հայոց բանակը, փառք մեր հերոսներին։ Աշխարհասփյուռ ազգս մեր անցյալի հաղթանակների ոգով պիտի կերտի նոր հաջողություններ ու ձեռքբերումներ։ Նորին սուրբոցություն Տեր-Տեր Գարեգին երկրորդ ամենյան հայոց կաթողիկոսը Հայաստանի բանակի օրվա առթիվ ուղերձ է հղել, որտեղ ասված է. Մայրը Թոր Սուրբ Էջմիածնից հայրապետական մեր օրհնությունն ենք բերում մեր բանակի սպաներին ու զինվորներին եւ համայն մեր ժողովրդին բանակի օրվա առիթով։ Դարերի ընթացքում մեր բոլոր պայքարների բովում հայ զինվորը ցուցաբերել է մեծ արիություն ու անձնվիրում, հերոսաբար պաշտպանելով երկիր հայրենին եւ հարազատ ժողովրդին։ Արցախի պաշտպանության համար մղված պատերազմներում հայոց բանակի քաջարի զորահրամանատարներն ու զինվորները, որոնց թվում ազգային փոքրամասնությունների խրոխտ զավակներ, նույն խիզախ ոգով հերոսաբար պայքարեցին հանուն հայրենիքի եւ շատերը իրենց կյանքը նվիրեցին իսեր հայրենյաց եւ ազգի։ Այս տարի բանակի տոնը դիմավորում ենք պատերազմի ողբերգական հետևանքների ցավը մեր հոգում։ Ստեղծված նոր մարտահրավերներին ընթառաջ հավատում ենք աշխարհասփյուռ ազգս հայոց առ Աստված ապավինությամբ եւ մեր անցյալի հաղթանակների ոգով պիտի կերտի նոր հաջողություններ ու ձեռքբերումներ, վերականգնի բարոր ու շեն կյանքը Արցախում եւ Հայաստանում, նաեւ ի պանծացումն հանուն հայրենյաց զոհված մեր զավակների խնկելի հիշատակի։ Աղոթում ենք առ Բարձրյալն Աստված, հայցելով որ իր խնամքի ներքո պահպանի հայրենիքի պաշտպան մեր սիրեցյալ զավակներին եւ շնորհի անվտանգ ծառայություն։ Թող Տերն ամենակալ իր օրհնությունն ու ողորմությունը տարածի համայն մեր ժողովրդի վրա՝ ի հայրենիս եւ ի սփյուռս այսօր եւ միշտ ամեն։ Բանակն ընկճվելու իրավունք չունի։ Զինվորը, սպան, գեներալը գլուխը կարող է խոնարհել միայն մեր զոհված ընկերների սուրբ հիշատակի եւ նրանց հարազատների առջև եւ այժմ առավել քան երբևէ բանակը վստահության եւ համակողմանի աջակցության կարիք ունի։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր շտաբի պետ գեներալ լեյտենանտ Օնիկ Գասպարյանը շնորհավորական խոսք է հղել բանակի օրվա առթիվ։ Հարգելի զինակից ընկերներ, այսօր մեր զինված ուժերի կազմավորման 29-ամյակն է։ Յուրաքանչյուրիս համար պատմական նշանակություն ունեցող այս օրը մենք նշում ենք դառնության զգացումով, բայց մեր սրտերը լցված են նաև հպարտությամբ։ 2020 թվականի սեպտեմբերի 27-ին զինված ուժերը պատվով ընդունեցին նետված մարտահրավերը եւ 44 օր հերոսաբար դիմակայելով կատարեցին իրենց առջև դրված մարտական խնդիրները, մարտնչելով բազմակի անգամ գերազանցող թշնամու ուժերի դեմ եւ պատճառելով նրանց մեծաթիվ կորուստներ։ Այս անհավասար պայքարում հայկական զինուժը ցավոք նույնպես կրեց անդառնալի կորուստներ, բայց հակառակորդը դեռ երկար է հիշելու մեր զինվորի ու սպայի վճռականությունը, տոկունությունը, խիզախությունը, մինչև վերջ պայքարելու անկոտրում կամքն ու անմնացորդ նվիրումը։ Մարտի դաշտում մեր զինակից ընկերները հրաշքներ էին գործում, իրենց անունները ոսկե տարրերով գրելով հայոց պատմության էջերում։ Հայոց բանակի զինվորի ու սպայի սխրանքը երբեք չի մոռացվի։ Մեր ժողովուրդը այժմ վույնս է գնահատելու իր հերոս զավակներին։
Այսօր հաճախ քննադատության ենք արժանանում, բայց չպետք է վհատվել։ Հասկանում ենք, որ մեզանից սպասում էին առավելը։ Մեր հայրենակիցներն անսահման հավատով էին լսված հայոց բանակի հանդեպ, եւ կարող եմ ամենայն պատասխանատվությամբ բարձրաձայնել։ Մենք մինչև վերջ հավատարիմ մնացինք, տրված երդմանն ու կատարեցինք պետության, ժողովրդի առջև մեր սրբազան պարտքը։ Շնորհակալ եմ ձեզ ազգի պատիվը բարձր պահելու եւ անօրինակ սխրանքների համար։ Բանակն ընկճվելու իրավունք չունի։ Զինվորը, սպան, գեներալը գլուխը կարող է խոնարհել միայն մեր զոհված ընկերների սուրբ հիշատակի եւ նրանց հարազատների առջև, եւ այժմ առավել քան երբևէ բանակը վստահության եւ համակողմանի աջակցության կարիք ունի։ Որքան էլ դժվար է ու բարդ, մենք շարունակում ենք կատարել հայրենիքի պաշտպանության սուրբ գործը, կազմակերպելով մարտական հերթապահություն նոր բնակգծերում, ձեռնարկելով գործուն միջոցներ բանակի մարտունակության վերականգնման ուղղությամբ։ Վստահ եմ, որ 2021 թվականը բանակի համար մարտական կարողությունների ավելացման նոր էջ է բացելու։ Իսկ հուսահատվածներին, մեր հանդեպ վստահությունը կորսածներին, տարբեր ուժերի կողմից մեզ քննադատողներին, երբեմն նաև բացահայտ վիրավորողներին հավաստիացնում եմ։ Հայոց բանակն արագ ապաքինվելու է ստացած վերքերից եւ ցույց է տալու թշնամուն իր բասկի ուժը։ Միշտ պետք է հիշենք, թշնամին մեր տան դարպասների մոտ է եւ չի հրաժարվել հայկական օջախներն ավերելու նենգ մտադրությունից։ Բանակն է այն ուժը, որ կարող է ու պարտավոր է ամուր կանգնել ու կասեցնել թշնամու ոտնձգությունները։ Ոչ ոք մեր փոխարեն դա չի անելու։ Այս սուրբ օրը շնորհավորենք միմյանց բանակի օրվա կապակցությամբ եւ խոստանանք մեր զոհված ընկերներին, որ շարունակելու ենք նրանց անավարտ գործը։ Ջանք չենք խնայելու եւ ամենօրյա քրտնաջան աշխատանքով հզորացնելու ենք բանակն ու անզիջում պայքար ենք մղելու մեր ազգային եւ պետական շահերը պաշտպանելու համար։ Համոզված եմ, որ հայոց բանակը փառավոր հաղթանակներ դեռ շատ է ունենալու։ Հավատարիմ մնալով հայ զինվորական լավագույն ավանդույթներին։ Շնորհավոր տոնդ հայոց բանակ։ Հավերժ փառք հայրենիքի համար նահատակված մեր ընկերներին։ Հայոց բանակի կազմավորման 29-րդ տարեդարձի արդիվ Կապանի N զորամասում տեղի ունեցավ 44-օրյա պատերազմի ընթացքում զոհված զինծառայողների հիշատակը հավերժացնող հուշարձան խաչքարի բացում։ Ելույթ ունեցողները ընդգծեցին բանակի դերը պետականության ամրապնդման գործում։ Տեսանյութը Զանգեզուր հեռուստաընկերության։ Ողջույն ձեզ! Ողջույն բարոք գնդապետ! Շնորհավորում եմ ձեզ Հայաստանի Հանրապետության բանակի կազմավորման 29-րդ տարեդարձի կապակցությամբ։ Ուրա, ուրա, ուրա! Ազատ! Այսօր բոլորս հավաքվել ենք միասին մասնակցելու 2020 թվականի 44-օրյա պատերազմի զոհերի հիշատակի մեծարման եւ ոգեկոչման միջոցառումը։ Ի պատիվ իրենց հուշարձան խաչքարի բացման արարողությանը։ Պատահական չէ, որ միջոցառման անցկացման օրը որոշվել է այսօր, հունվարի 28-ին, քանի որ այսօր նաև Հայաստանի Հանրապետության զինված ուժերի կազմավորման 29-րդ տարեդարձն է։ Մեր բանակի օրը յուրաքանչյուր սպարտավոր ենք հիշելու նրանց, ովքեր Հայաստանի եւ Արցախի սահմանների պաշտպանությանը կազմակերպեցին եւ իրականացրին անհավանական թվացող ջիքերի գնով, իսկ հարկ եղած դեպքում նաև կյանքի գնով։ Նրանք դարձան օրինակ եւ չափանիշ հետագա սերունդների համար։ Մենք խոնարհվում ենք նրանց հիշատակի առջև, ովքեր պարտադրված գոյապարքայրը վերցրեցին փառահեղ ազատամարտի, ովքեր անխախտ պահեցին իրենց պապերի, հայրերի ու եղբայրների կյանքերի գնով ձեռք բերված անկախության ու խաղաղությունը, ովքեր անվարան իրենց կյանքը նվիրաբերեցին 44-օրյա պատերազմի ժամանակ եւ այժմ այսօր եւս մեկ անգամ անուն առանուն հիշելու ենք մեր զորամասի բոլոր անմահացած նվիրյալներին։ Մենք պարտված չենք, մենք ստացել ենք վերք, բայց այդ վերքը մահացու չէ, այդ վերքը կբուժվի, մենք ոտքի կկանգնենք, կբուժենք մեր վերքերը եւ մեր խոսքը կասենք։ Բարդ ձեզ, հայոց մայրեր, որ կարողանում եք լույս աշխարհ բերել Արյուց հայրենիքի նվիրված հզոր որդիներ, գլուխ ենք խոնարհում մեր հերոսների առաջ, բարդ ձեզ, գլուխ եմ խոնարհում ձեր առաջ, սիրելի զինվորներ, որ դուք ձեր պատիվը բարձր պահեցիք եւ այսօր կանգնած եք այս զորամասում։ Շնորհավորելով ձեզ բանակի օրվա արդիվ, մաղթում եմ շարունակական ձեռքբերումներ ձեր իսկ վստահված ոլորտներում, ծառայության վայրերում եւ թշնամու հոխորտանքը անգամ չլսելու աստիճան հաղթանակ ապագայում։ Հարգելի հայրենակիցներ, Սերժան Արզումանի նվերը եկել է ստանա իր աղջիկը։
Վեդի քաղաքում բացվել է խաչքար նվիրված Արցախյան պատերազմում զոհվածների հիշատակին և անհետ կորածներին։ Վեդու քաղաքացիական նախաձեռնության կազմակերպած միջոցառմանը ներկա է եղել նաև Արցախի նախագահ Արայք Հարությունյանը։ Նախագահը Արցախի պետական պարգևներ է շնորհել։ Արարատի մարզի Վեդի քաղաքի այս բարձունքն այլևս ամայի չէ։ Հերոսների նկարներով արահետը տանում է դեպի գլխավորը՝ պատերազմում զոհվածների հիշատակին և անհայտ կորածների համար տեղադրված խաչքարը։ Սպասման արդյունքները ու կորստի ցավը հանկարծ խլացնում է հանրապետության հիմնը։ Միջոցառումը ոչ միայն խաչքարի բացումով է նշանավորվում, այլև Արցախի նախագահի այցով։ Արայք Հարությունյանը դատարկաձեռն չի հասել Վեդի։ Արցախի պետական պարգևը անձամբ նախագահի կողմից տրվում է հերոս Դավիթ Ղազարյանի ընտանիքին։ Իհարկե այսօր շատ ծանր է ունենալ մասնակցել նման միջոցառման, վերքերը շատ թարմ են, ունենք անհայտ կորածներ, որոնց ճակատագիրը մեզ համար դեռ անհայտ է։ Բայց մյուս կողմից մենք չենք կարող մոռանալ այն հերոսությունները, որը կատարել են մեր հայրենակիցները, մեր զինվորները, մեր հրամանատարները, մեր կամավորականները։ Մենք չենք պարտվել։ Մեր դեմ կռվել է մի ամբողջ նոր ձևավորվող ռազմական կոալիցիա, Թուրքիա, Պակիստան, Ադրբեջան, Վարսկաններ, լուր ամբողջ աշխարհի կողմից, ամբողջ աշխարհի կողմից։ Ինչի եմ նշում, որտեվ սա պատերազմ չէր, սա ցեղասպանության փորձ էր։ Սա ցեղասպանության փորձ էր մի ազգի նկատմամբ, որը գոյատևել է հազարամյակներ, եւ այդ հազարամյակներում նման փորձություններ շատ է անցել։ Այս էլ ենք անցնելու։ Ես ուզում եմ վստահեցնել ձեզ։ Այս էլ ենք անցնելու եւ շարունակելու այդ մակարեն մոլորակի վրա, այս անարդար մոլորակի վրա եւ լուսավոր օրերը դեռ մեր առջևում են։ Ներկաներին նաև ողջունեց Արարատի մարզպետ Ռազմիկ Թևոնյանը, նշելով, որ այդ պահը լի է տարբեր զգացումներով։ Մարզպետի խոսքով հուշարձանի բացումը եւս մեկ առիթ է մեծարելու նահատակված հերոսներին եւ անմար պահել նրանց հիշատակը։ Մեր սրտերում կա թախիծ ու տխրություն, որովհետև հիշում ենք, մենք այսօր տեսնում ենք մեր նահատակների ծնողներին, ես բոլորիդ ասում եմ, ամբողջ ազգը ձեր կողքին է, դա մենակ ձեր կորուստը չի, մեր կորուստները, մեր երեխեքը դառան մեր համար սրբություն, հայ մարդու համար սրբություն։ Ամեն մարդ, հայ մարդ, պարտավոր է մտածել մեր երկրի, մեր երեխեքի բարոյության մասին, մեր երեխեքը մտածեցին, արձանագրեցին մեր երկրի անկախությունը։ Ես գլուխ եմ խոնարհում բոլոր զոհվածների ընտանիքներին։ Ժողովուրդ ջան, մենք ձեր հետ ենք։ Միջոցառումը կազմակերպվել եւ հուշարձանը տեղադրվել է Վեդու քաղաքացիական նախաձեռնություն կազմակերպության կողմից։ Ամեն ինչ սեփական միջոցներով եւ ուժերով է հասցվել ավարտին։ Վեդու քաղաքացիական նախաձեռնության անունից շնորհակալություն եմ հատնում բոլորիդ ձեր մասնակցության համար։ Մենք մեր այս գործունեությամբ մինիմալ քայլ արեցինք մեր խոնարհումը եւ հարգանքը ցուցաբերելու մեր հերոսների հարազատներին, ինչը պետք է անենք բոլորս մեր առօրյա կյանքում։ Մեծ հարգանք եւ խոնարհում նաեւ պատերազմական գործողությունների մասնակցած բոլոր ազատամարտիկներին։ Ցավոք,
ունենք հայրենիքի համար մղվող պատերազմներում հերոսացած արուստների կորուստներ, ովքեր իրենց կյանքը տվեցին հանուն հայ ազգի արժանապատիվ կյանքի, հանուն հայ ազգի հաղթանակի, եւ դա արեցին թե 90-ականներին, թե 16 թվականին եւ թե մեր օրերում։ Այո, մեր օրերում եւս հայ կամավորականը, հայ զինվորականը իր կյանքը տվեց հանուն հաղթանակի ու հաղթեց, քանի որ բոլորս են գիտակցում, որ այդ անհավասար կռվում, երբ հայկական բանակը կռվում էր մի քանի պետությունների դեմ, երբ ողջ աշխարհը լուռ էր հայ ազգի հանդեպ կատարվող ցեղասպան գործողությունների նկատմամբ, երբ այս ամենի հետ մեկտեղ ցավոք երկրում տեղի ունեցան անհասկանալի process-ներ, հայ կամավորը, հայ զինվորականը արեց ամենահնարինն ու անհնարինը։ Ուստի մենք պետք է բոլորս դասեր քաղենք անցյալից, ուժ գտնենք ապրելու, մեկս մյուսին հարգելու, համախմբվելու, արարելու, հզորանալու, մի բռունց դառնալու, որպեսզի ունենանք այնպիսի երկիր, ինչի համար իրենց կյանքը տվեցին մեր հերոսները։ Միջոցառման ավարտին ներկաները ծաղիկներ խոնարեցին խաչքարի առաջ, յուրաքանչյուրն իր մտքում նվիրելով այն իր հարազատ հերոսին։ Յուրա Վահանյան, Իրական լուրեր։ 2020 թվական հոկտեմբերի 4 ոստիկանության ենթասպա Սուրեն Խաչատրյանն Արցախ մեկնելիս զանգում է կնոջն ու հորդորում որդու ծննդյան օրը նշել մեծ շուքով։ Հոկտեմբերի 4-ին Սուրեն Խաչատրյանի տանը խնջույք էր, որդին Էրիկը դարձավ 11 տարեկան, սակայն տարեդարձի լուսանկարներն այդպես էլ չհասան ոստիկան հորը։ Նույն օրը նա զոհվել էր Շուշիում։ 2020 թվական հոկտեմբերի 4 ոստիկանության ենթասպա Սուրեն Խաչատրյանը Արցախ մեկնելիս զանգում է կնոջն ու հորդորում որդու ծննդյան օրը նշել մեծ շուքով։ Հոկտեմբերի 4-ին Սուրեն Խաչատրյանի տանը խնջույք էր, որդին Էրիկը դարձավ 11 տարեկան, սակայն տարեդարձի լուսանկարները այդպես էլ չհասան ոստիկան հորը։ Նույն օրը նա զոհվել էր Շուշիում։ Իր հայրը նույնպես ծառայել է ոստիկանության համակարգում, պահպանության բաժնում, միասին սահմանամերձ գյուղերում ծառայություն ենք իրականացրել պապա իր հայրիկի հետ, որտեղ որ ժամանակին եղել է պատերազմ, միասին պատերազմներ են կանցել։ Սուրեն Խաչատրյանը հորօրինակով 2001 թվականին ընդունվում է ոստիկանություն, շուրջ 20 տարի ծառայում է պարեկապահակետային ծառայության դասակում, շարքայինից հասնելով ենթասպայի կոչման։ Ինքը մեր ՊՊՑ դասակի առաջամարտիկներից մեկն էր, միշտ երիտասարդներին որպես ջոկի հրամանատար էր, երիտասարդներին խորհուրդներ էր տալի, բարի խորհուրդներ էր տալիս, ուղղացնում էր, լավ ընկեր կորցրեցինք։ Իջևանում որպես PPS-ի սուրո հայտնի երիտասարդի մեծ սերը Լյաննան էր, տարիներ առաջ էին ամուսնացել, երկու որդի ունեն, Հակոբն ու Էրիկը։ Պապի ու հորօրինակին հետևելով Էրիկը որոշել է շարունակել նրանց սկիսատ թողած գործը։ Ես ուզում եմ դառնալ ոստիկան, որովհետև ես ուզում եմ շարունակել իմ հայրիկի գործը, լինեմ նրան նման ազնիվ, գործին նվիրված, լավ մարդ։ Ոստիկանության Իջևանի բաժնի պարեկապահակետային ծառայության դասակի ոստիկաններ ու հավատարիմ ընկերներ, Սուրենի, Լենտուշի ու Սերյոժայի անուններն ու լուսանկարները ոստիկանության Իջևանի բաժնի պատվո տախտակին են։ Ճանաչենք հայրենիքի համար ընկած մեր բոլոր հայրենիքներին եւ շարունակենք նրանց կիսատ թողած գործը։ Շարունակում ենք թողարկումը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն այսօր ընդունել է Ֆրանսիայի, Եվրոպայի և արտաքին գործերի նախարարության պետքարտուղար Ժան-Բատիստ Լեմոանին և նրա գլխավորած պատվիրակությանը։ Տեղի է ունեցել Հայաստանի Հանրապետության վարչապետի և Ֆրանսիայի պետքարտուղարի առանձնազրույցը, որին հաջորդել է ընդլայնված կազմով հանդիպումը։ Անդրադարձ է եղել երկկողմ տնտեսական գործընկերության օրակարգին։ Հարգելի պարոն Լեմոյան, հարգելի գործընկերներ, ուրախ եմ ձեզ ողջունելու Հայաստանի մայրաքաղաքում։ Մեր հանդիպումը տեղի է ունենում ի շարունակություն նախագահ Մահպուրովի հետ ձեռք բերված պայմանավորվածության եւ արտահայտում է Ֆրանսիայի եւ Հայաստանի առանձնաշնորհյալ հարաբերությունները։ Մեր երկրների միջև
գոյություն ունի եւ ավանդաբար գոյություն է ունեցել բարձր մակարդակի եւ ջերմ երկխոսություն եւ ես ուզում եմ մեր երախտագիտությունը հայտնել պատերազմի առաջին նիստ օրվանից նախագահ Մակրոնի արտգործնախարար Լդրյանի ցուցաբերած անձնական ներգրավվածության համար։ Իհարկե մենք շատ ծանր պատերազմի միջով ենք անցել եւ շատ ծանր ապրումներ ունենք այդ ամենի կապակցությամբ մեծ թվով զոհեր ենք ունեցել եւ շատ բարդ իրադրություն է գոյացել եւ այս այցը շատ կարեւոր է արկա մարտահրավերներին դիմակայելու եւ նաեւ ստեղծված հնարավորությունները օգտագործելու առումով։ Տնտեսական, մարդասիրական ասպեկտներ ունի նաեւ մեր քննարկումները եւ մեր օրակարգը եւ երախտագիտությունը փոխանցել նախագահ Մակրոնին մեր խոսակցության եւ պայմանավորվածությունների այսպիսի արագ արձագանքի համար։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն այցելել է Այրվածքաբանության ազգային կենտրոն եւ տեսակցել ապաքինման փուլում գտնվող հերոս ժամկետային զինծառայողներին, ովքեր 2020 թվականի դեկտեմբերի 20-ին հայրենիք են վերադարձել շուրջ 70 օր անհայտության մեջ գտնվելուց հետո։ Բուժ անձնակազմը կառավարության ղեկավարին ներկայացրել է զինծառայողների առողջական վիճակն ու ապաքինման ընթացքը։ Նիկոլ Փաշինյանը զրուցել է զինծառայողների հետ, մաղթել շուտապույտ ապաքինում եւ շնորհակալություն հայտնել անձնվեր ծառայության համար։ Հունվարի 27-ին իրականացված որոնողական աշխատանքների արդյունքում Արցախի այն պետական ծառայության փրկարարական ջոկատները հայտնաբերել են ևս 3 աճյուն։ Աճյուններից 2-ը հայտնաբերվել են Մարտունու, 1-ը Ջրականի շրջաններից։ Նախնական տվյալներով վերջիներս ռազմագործողությունների մասնակիցներ են։ Որոնողական աշխատանքներն այսօր ընթանում են Ջրականի եւ Հադրութի շրջաներում։ Նշենք, որ զինադադարից հետո նոյեմբերի 13-ից առ այսօր հայտնաբերվել է 1321 աճյուն։ Թողարկման այս հատվածում համավարակի մասին հանրապետությունում այսօր հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 242 նոր դեպք, 592 քաղաքացի առողջացել է, վարակման 11 դեպքերն էլ ավարտվել են մահվան ելքով։ Այս պահին փաստացի բուժում է ստանում 6195 պացիենտ, ընդհանուր առմամբ կատարվել է 643606 թեստավորում։ Արցախում մեկ օրվա ընթացքում կատարվել է 54 թեստավորում, որից հաստատվել է կորոնավարակով վարակման 8 նոր դեպք։ Այս պահին այստեղ ստացիոնար բուժում է ստանում 29 վարակակիր։ Համավարակի տարածման օրից մինչ հիմա Արցախում հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 2318 դեպք, որից 31-ը մահվան ելքով։ Հարևան Վրաստանում արձանագրվել է կորոնավիրուսի 723 նոր դեպք, վերջին 24 ժամում այստեղ մահացել է ևս 19 մարդ, ապաքինվել է 932 պացիենտ։ Վրացական կարանտինային գոտում է գտնվում 538 քաղաքացի։ Եվ ամփոփ եղանակի մասին հունվարի 28-ից 30-ը հանրապետության տարածքում կդիտվի առանց տեղումների եղանակ, օդի ջերմաստիճանը աստիճանաբար կբարձրանա 8-ից 10-ով։ Ամփոփիչ թողարկման համար նախատեսել էինք այսքանը, բարի գիշեր։